Ողջույն, այսօր կքննարկենք, թե ինչ պետք է անել և ինչ պետք չէ անել, որպեսզի արդյունքում չունենանք վատ մատնահարդարում։ Սկսենք ապարատի ընտրությունից։ Անպայման ցանկանում եմ նշել, որ մեր ոլորտում ապարատները պետք է լինեն պրոֆեսիոնալ։ Մատնահարդարները հիմնականում իրենց նախապատվությունը տալիս են հանրահայտ Strong և Marathon ֆիրմաներին։ Կարևոր է նաև ապարատի ընտրության ժամանակ ուշադրություն դարձնել պտույտների քանակին, այն պետք է լինի 30-ից 35,000։ Այժմ խոսենք բորերի մասին, որոնք մենք օգտագործում ենք ապարատային և կոմբինացված մատնահարդարման ժամանակ։ Բորերը պարտադիր պետք է լինեն որակյալ, չժանգոտած և չծրված։ Հիշեք, որ ժամկետանց բորերը լինում են մաշված և նրանց հետ անհնար է աշխատել ու ապահովել որակյալ մատնահարդարում։ Ցանկացած բոր ունի իր աշխատանքային արագությունը։ Հաճախ մատնահարդարները կարծում են, որ ավելի դանդաղ արագությամբ աշխատելիս նրանք կապահովեն որակ, սակայն տեղի ունենում հակառակ։ Ցանկացած բոր նրբամաշկի և եղունգի հետ ունի ճիշտ դիրքը և անկյունը, որը պարտադիր պետք է հաշվի առնել լավ արդյունք ստանալու համար։ Չմոռանանք, որ ցանկացած մաշկի տեսակի հետ մենք պտույտների արագությունը պետք է փոխենք։ Իհարկե, պետք է տիրապետել բորերի հետ աշխատանքի ճիշտ տեխնիկային։ Այժմ անդրադառնամ կտրող գործիքներին, որոնք մենք օգտագործում ենք կոմբինացված մատնահարդարման ժամանակ։ Ցանկացած կտրող գործիք պետք է լինի լավ սրված, եթե նույնիսկ դուք նորն եք գնել, ապա պարտադիր ուշադրություն դարձրեք այս փաստին։ Նրբամաշկի ճիշտ կտրում իրականացնելու համար գործիքները պետք է կարողանալ ճիշտ բռնել։ Կտրող գործիքներով նրբամաշկը կտրելիս մենք պետք է կարողանանք ճիշտ կտրում կատարել։ Գործիքներ գնելիս ուշադրություն դարձրեք ոչ թե էժան լինելու վրա, այլ նրանց որակի վրա, գնեք պրոֆեսիոնալ գործիքներ։ Շատ հաճախ եք հարցնում մկրատ, թե ուսաչկա, սա անհատական ընտրության հարց է։ Որակյալ մատնահարդարում կարելի է անել ցանկացած գործիքով, եթե այն ճիշտ են տրված։ Էլ ինչն է մեզ խանգարում կատարել լավ և որակյալ մատնահարդարում, իհարկե վախը կորցնելու հաճախորդին, վախը նրբամաշկը կտրելու։ Հաջորդ գործոնը, որը խանգարում է մատնահարդարներին, փորձի պակասն է, ինչը ժամանակի ընթացքում պրակտիկայի հետ ձեռք կբերեք։ Դե իհարկե արյան վախը շատ հաճախ խանգարում է անել խորը մատնահարդարում։